Բարև ձեզ, հարգելի բարեկամներ, ինքնաճանաչում հաղորդման այսօրվա մեր հյուրն է նախկին հեռուստալրագրող Ալիք Հակոբյանը։ Բարև ձեզ, պարոն Հակոբյան։ Ողջույն, պարոն Հակոբյան։ Ես ավելավ ասեմ, բարև Ալիք ջան, դուք էլ ոնց կուզեք։ Հետևաբար, Վարդան ջան, ես դուի կողմնակից եմ և կրկին հաճելի է, որ հանդիպում ենք։ Ալիք ջան, այսօր մարտի 1, 2021 թիվ, օրվա այս ինֆորմացիան ստանալուց հետո, այս ինֆորմացիան, այս բաժինը ստանալուց և չմարսելուց հետո, ես տուն գալուց մտածում եմ, ում հետ զրուցեմ այս մասին։ Ես հասկացա, որ քաղաքական ոչ մի գործիչի հետ չեմ ուզում քննարկեմ այն ինչ որ կատարվեց այսօր Հայաստանում երկու տարբեր մասնավորապես հանրապետության հրապարակում։ Ես հասկացա, որ վաղուց իրավիճակը քաղաքական չի, ես ինքն քաղաքական վերլուծության այլևս չի ենթարկվում, քաղաքական ոչ մի կոմպոնենտ չի մնացել։ Ես տեսա, որ բազմաթիվ, բազմահազար մարդկանց մեջ, որոնք շոկի մեջ էին բարի իսկական ստով, նաև դուք էիք։ Ինչ եք զգում դուք, երբ տեսնում եք հրապարակում կատարվելիքը։ Շատ դժվար է, ես չգիտեմ, ես բարեր չեմ գտնում ասելու։ Ես հիանալի կարող եմ հասկանալ այն մարդկանց, ովքեր չեն ուզում միանալ Բաղրամյան Բողոտայում պայքարող քաղաքական ուժերի։ Հիանալի կարող եմ հասկանալ, դրա համար կան հազարավոր դրդապատճառներ, որ մարդիկ ուղղակի չեն ուզենա գնալ այնտեղ, հաշվի առնելով ովքեր են հարթակի վրա։ Որևէ խնդիր այդտեղ չունեմ։ Բայց ես որևէ կերպ չեմ կարող հասկանալ այն մարդկանց, որոնք գնացել էին Հանրապետության հրապարակ այսօր։ Մի մասը գնացել էր, մի մասին տարել էին գուցե, բայց ոչ գնացողներին կարող եմ հասկանալ, ոչ էլ նրանց, որոնք որ ենթարկվել էին գնալու հրահանգի։ Ինչի համար էին գնացել, ինչն էին ծափահարում, ինչն էին ողջունում, ինչի վրա էին այդպես հարճված, կամ երթ էին անում այդպես շատ ուրախ, դմդմփու։ Անկեղծ ասած, դժվարանում եմ գտնել այնպիսի բառեր, որոնք քաղաքակրթության սահմանում թույլ կտան կարծիք արտահայտել կատարվածի վերաբերյալ։ Սա ողբերգություն այն իմ համոզմամբ։ Ալիք, եթե ես ասեմ, որ գալուց մտածում ես, սա 2-րդ մարտի 1 էր, ես չափազանցում եմ։ Այո, բնավ ոչ, բնավ ոչ, որովհետև եթե մարտի 1-ին կրակեցին, 10 զոհ ունեցանք 2008 թվին, սա կրակոց էր կրկին անգամ ազգային արժանապատվության, ազգային գիտակցության վրա, ընդհանրապես մարդկային էության վրա սա կրակոց էր, սա գլխատելու, ոչնչացնելու փորձ էր իմ կարծիքով։ Նույնիսկ եթե ընդունենք, որ գործող վարչապետը որևէ մեղավորություն չունի կատարված մեջ, լավ, ընդունենք, որ բոլորը մեղավոր են, ինչպես սովորաբար ասվում է, եւ ինքը ամենաանմեղն է, նույնիսկ այդ դեպքում իմ խորին համոզմամբ պիտի լիներ բարոյական պատասխանատվության հարց, եւ բարոյական պատասխանատվության ցուցիչը պիտի լիներ, որ իմ ղեկավարման օրոք մենք ունեցանք նման ազգային խայտառակություն, ես հեռանում եմ, նույնիսկ եթե ես մեղավոր չեմ, բայց մենք տեսնում ենք ճիշտ հակառակ գործընթացը։ Ես ոչ թե հեռանում եմ, ես փորձում եմ ամեն կերպ ամրապնդել իմ իշխանությունը եւ ի հակակշիռ անդիմության, ասել, տեսեք, ես էլ մարդ կարող եմ հանել փողոց եւ պայքարել, չգիտեմ ինչ ասեմ։ Անկեղծ ասած, ապշած եմ, ես չգիտեմ, սա լուրջ վերլուծության նյութ է, որ կարծում եմ, որ կարող է նույնիսկ դոկտորական ապնախոցության թեմա դառնալ, երբ որ մարդիկ փորձեն հասկանալ, թե ինչ է կատարվում ընդհանրապես։ Ես գիտեմ, որ ես էմոցիոնալ մարդ եմ, որ ես կարող եմ իմ գնահատականների մեջ լինեմ շատ էմոցիոնալ եւ երբեմն շատ կատեգորիկ, բայց ես հիմա ուզում հասկանամ, որտեղ ավարտվում լոգիկայի սահմանը
միջև որտեղ կարելի է լինել հանդուրժող եւ մարդասեր եւ որտեղից հետո կարելի է իրեն իրենց անունը կոչել առանց ուժ տալու ձևին, հա, ասենք, իրեն պոլիտկորեկտությանը, հասկանում եք ինչ եմ ասում, չէ՞, այսինքն բառաց եմ ասում, միջև երբ կարելի է ասել դու մարդ ես, բայց այս սահմանից հետո դու արդեն անասունից չես տարբերվում, որտեղ է այդ սահմանը, ի վերջո կա չէ՞ այն սահմանը, կա չէ՞, ես ենթադրում եմ, որ դա կա, վստահաբար կա սահման, որովհետև եթե նույնիսկ վերցնենք աստվածաշնչում Հուդային, Հուդան հատեց մի սահման, որից հետո ապաշխարության իրավունքը մարել գնաց եւ կախաղան բարձրացրեց ինքն իրեն, որտեղ ինքը հասկացան, որ հետ դարձի ճանապարհությունը, եթե բոլոր մարդիկ դեռ ունեն շանս ապաշխարելու եւ ներվելու, նա չուներ, կան այդ սահմանները, նույնիսկ ամենակարող արարիչ աստվածը ելցել, որ կա մի սահման, որից հետո ապաշխարելու ճանապարհը ելևս չկա։ Այդ սահմանները բազմաթիվ անգամ կարծում եմ արդեն հատվել են Հայաստանում։ Ուրիշ երկու շաբաթ առաջ իմ հյուրն էր երիտասարդ տղա, 16 տարեկան, Արարատի Վեդի քաղաքից։ Ու շատ լավ ձևակերպում տվեց մեզ բոլորիս, որ մենք գտնում ենք պատմական, իրավաբանական եւ կրթական սարդարապատի առաջ։ Ես այսօր իր խոսքը տարածեցի եւ ավելացրեցի, ներողություն խնդրելով իրեն, ավելացրեցի, որ մենք բարոյական սարդարապատ նաեւ առաջին կանգնած։ Չափազանցնում եմ։ Բնավոճ։ Ես այսօր տարբեր այդպես ռեպորտաժներ դիտեցի օրվա ընթացքում, հասկանալու համար տարբեր կողմերից ինչ է կատարվում, եւ տեսա մի խումբ ուսուցիչների, որոնց բերել են հրապարակ ուսուցիչները։ Եվ ուսուցիչներից մեկին, երբ որ հարց տվեց լրագրողը, թե լավ, ի՞նչն է ձեզ դրտել, որ դուք պաշտպանում եք մեսավորտող իշխանությանը, Վարդան, ուսուցիչը հղում կատարեց բանակի ելակին։ Չգիտեմ սրանից ներքևելուր։ Երբ որ ես ասենք չի փայլում եւ այլն, եւ այդ մարդը կարողա զարմանա, որ բանակում զինվորը ելակա կերել է, դա իր համար լինի չափանիշ, ես ինչ որտեղ կարող եմ հասկանալ։ Բայց ուսուցիչը, որը պատասխանատու է վաղվա քաղաքացի կրթելու համար, այսօր ասում է, ելակը, զինվորները կուշտ են եղել, զինվորները, ես այստեղ շատ մեծ հարցը, որ այո, մենք բարոյական ճգնաժամի մեջ ենք, ճիշտ ժամանակ ընկերների ճնշողությունը չափազանցության անդամատոմսում ենք, ես չունեի հաշվի առնելով, ես լրագրող եմ նաև, ինչ չեն կարող պարտադրել, որ ես ունենայի հանրապետական կուսակցության անդամատոմս։ Եվ ինչ է փոքր, կարծում եմ բնավոճիչ։ Այսօր նույն ուսուցիչները, ես վստահ եմ, որ եթե մի 4 տարի առաջ այդ նույն ուսուցչուհուն բերեին, ասենք, հանրապետական կուսակցության կամ Սերժ Սարգսյանի միտինգին, նա նորից գալու էր։ Ու բերել են, որովե առարկուց։ Բերել են, ու բերել են։ Այսօր ինձ մոտ մի քիչ դեժավյու էր, գիտես, երբ որ Բաղրամյան փողոցում, Վարայանա փողոցում հարցազրույց են անում լրագրողները, եւ հանրապետական կուսակցության ներկայացուցիչներն ասում էին, շատերը միտինգից, հանրապետության հրապարակից, թեկուզ նրանց զորով բերել էին, նրանք օգնեցին, եկան, միացան մեզ։ Ես հիշեցի, որ Սերժ Սարգսյանի միտինգն էր հանրապետության հրապարակից, որտեղից մարդիկ փոխվել գնացել են Լևոն Տեր-Պետրոսյանի միտինգին, եւ այնտեղ ասում էին, տեսեք, Սերժի միտինգից եկան Լևոնի միտինգին։ Դեժավի։ Որևէ առաջընթաց կարծես թե այդ առումով չկա, ոչ մի բան չի փոխվել։ Բայց փոխվել է մի բան, որ մենք այսօր ազգովի բոլորս, անկախ նրանից, թե աշխարհի որ անկյունում ենք ապրում, մենք պարտական ենք այն 5000 զոհերին, մենք պարտական ենք այն 10000 խեղված երիտասարդներին, նրանց ծնողներին, այսինքն իրավիճակը փոխվել։ Ես չգիտեմ, այսինքն բարոյականության ի՞նչ ի՞նչ չափանիշներով պիտի մարդ առաջնորդվի, որ այդ ամենը այտենց շպիտը դեմքին դուրս գա փողոցներում, սենց ձեռքը թափահարելով, ժպտալով, քայլի,
վերջում է ստատուս գրի, որ պատշգամբների էներգետիկան զգետնեց։ Չգիտեմ, խոսքեր չունեմ։ Ալիք, այս ամեն ինչ չէ, մի օրվա մեջ չեղավ, չէ։ Այսինքն, այս 30 տարվա աշխատանքը, չակերպավոր աշխատանքը, չէ կարող անհետևանք անցնել։ Ես հաճախ նկատել եմ, որ 18 պլյուս բանդայի լեքսիկոնի մեջ շատ է մտած ժեղ բառը, որը բնորոշում են այդ մասային։ Լավ է, գիտեք, այդ ժեղին ով դաստիարակ է ժեղ։ Եթե ժեղ եք համարում դա իրան, հա, ես համատեցի, որ այն ծնողի հետ, որ երեխուն ուղարկում է փող հավաքելու, մաննավաճառության, գողություն անելու, վերջում ունակ է գալիս, ասում է, դու տենց էլ մարդ չդառար։ Հիմա այդ երեխան ամերավոր, թե ծնողը, որ շահագործելա ոնց պետք է, այդ երեխու հաշվին ապրելա, իրան աշխատանքը չարաշահելով, մանմին նոգին վաճառելով, սովորացնելով այդ ամեն ինչին, այդ մարդ ուրիշ բան չգիտի անել։ Ինքը գիտի, որ իրա պետք է ավտոբուսով ինչ միտեղ տանեն, այսօր մեկ ասում է, եկան ինձ ավտոբուսով տարան, այդ ուսուցիչը որ ասում է, ինձ եկան տարան բերեցին այդ ելակի պատմություն, եւ ընդհանրապես։ Չես ասում, թե մի օրվա մեջ չեղավ, չէ՞։ Հիմա այս անցած 30 տարվա բոլոր չինովնիկներին, ցենց բոլորին միասին շրջանակի մեջ հավաքել եւ նույն դատարանով տանել այսօրվա Նիկոլի հետ, որ իրանք ստեղծեցին այս խավը, շերտը, որ անհայտնիկ, անսկզբունք։ Հաստացի։ Համաձայն։ Լիովին համաձայն է, այսինքն բնականաբար սկսկով էր մեղավոր, որ 2018 թվականին մարդիկ այդպիսի հոծ բազմությամբ դուրս եկան մի քաղաքական գործչի հետևից, որի աչքերը դրանից մի տարի առաջ, հա, նրա սրտի օլիգարխի Սամվել Ալեքսանյանի բայրակթար տիկնայք հանում էին Նիկոլի աչքերը։ Ի՞նչ ես քարոզ արշավի ժամանակ։ Ասում էին, Հիսուսից հետո մեր համար Սամվելնա թող գնաց տերից, չէ՞։ Այսինքն նաեջ չէր, որ Նիկոլ Փաշինյանին սիրում էին Հայաստանում, եկեք ճիշտը խոսենք։ Նրան չէին սիրում, նրան այդպես մասսայաբար չէին լուսաբանում, հա, միշտ մեղ հիշում եմ մենք լրատվական ծառայությունում սուրանկյունները կտրտում ենք եթեր տալուց առաջ եւ այլն, եւ հանկարծ մեկ օրում ամբողջ ազգը սկսեց սիրել, չէ, ամբողջ ազգը չսկսեց սիրել, ազգի ճնշող մեծամասնությունը հավանաբար իր բողոքը այդ կերպ արտահայտեց նախկին իշխանությունների նկատմամբ, որոնք բացառիորեն կորցրել էին իրականության զգացողությունը ամբողջովին։ Եվ ասացի թե այո, եւ չափ, եւ ասացի թե լիովին համաձայն է, որ ժեղ, երբ որ այսօր կոչում են, այո, այդ ժեղը ձևավորվել է տասնյակ տարիների ընթացքում, բազմաթիվ էին են մարդիկ, որոնց համար ցանկացած ընտրություն ոչ թե իշխանություն ձևավորելու միջոց էր, այլ փող աշխատելու։ Մարդիկ եւ բարգավաճության փող վերցնում, եւ հանրապետականից էին փող վերցնում, եթե կարում էին նաեւ Արթուր Բաղդասարյանի, ասենք, պահածոներն էին վերցնում, վերջում էլ պաշտում էին գնում քվյարկում։ Եվ հետո գլուխ էին գովում, որ կպցրեցինք, հա, խելոք գարի ասացվածքնա, չէ՞, այդպես գլուխ են գովում, մի քանի մոտ տեսեք, բոլորից օգտվեցինք։ Հիմա այդ նույն մարդիկ այնտեղ են, հա, հիմա այդ մարդիկ այնտեղ են, հիմա էլ այլի բան չի փոխվել, այսինքն այդ իրավագիտակցության ցածր, ես հիշում եմ Տիգրան Սարգսյանին կհիշես, վարչապետը, որ հայտարարեց, ասեց, որ ասենք քրիտիկական զանգվածը մարդիկ արտագաղթում են, ասես բա մնան թողնենք էստեղ մնան, որ հեղաշրջում անեն, լավ է, թող արտագաղթեն, ասենք ոչ մի բան չի փոխվել։ Եվ հիմա ի՞նչ ստացվեց, այսինքն ստացվեց, որ նախկին իշխանության ներկայացուցիչները ասում են, այո, մենք ընդունել ենք մեր մեղքը, մենք ապաշխարում ենք, մենք ներողություն ենք խնդրում մեր վատ առարկների համար, բայց այնույն հաջողությամբ այսօր Նիկոլ Փաշինյանը վերկացավ ամբիոնից, ասաց, ես ներողություն եմ խնդրում, ինչ որ արել եմ, խնդրում եմ ինձ ներեք։ Ինչ է շտա։ Այդպես, հա, նախկիններն արեցին, ներողություն խնդրեցին, անցավ։ Ներկան արեց, ներողություն խնդրեց, անցավ։ Իսկ հետո այսօրվա պահվածքի մեջ ես երկու տարբեր բան տեսա։ Մեկը չկայացած լրագրողի ինչով ինք ամբողջ կյանքը սնվել է, հա, ինտրիգներ, ճշնամություն,
բամբասանք, մեկի գլխին բան սարքել, դրա մասին գոռալ, Երևան, այս ամեն ինչը, պատկերացրու, այս հոգեբանությունով մեծացած մարդուն, դրանով սնված մարդուն, տվել են պետություն իր ամբողջ ռեսուրսներով, ու այսօր այդ ամեն ինչը ինքը բառացի օգտագործումը մեծ մասշտաբների վրա։ Մյուսը, երբ որ ես տեսա այս ֆոնի վրա ընկցեցին հուհու գոռալ խլախճանքը, տեսեք, ընդամենը 3 ամիս առաջ մենք ունեցանք հազարավոր զոհեր, մեր վրա արյուն կա, հենց երկիրը, դեռ երկիրը արյունահոսում, արյուն, մարտի մեկը, ինքը արյան օր է, այդ արյունը թափել, մեր մարտի երկուսը դեռ չի եկել, մեր գարնան երկրորդ օրը դեռ չի բացվել, ու այս մարտը առաջինում էլ կար, մարտի մեկ, երկրորդում էլ ցնցում ես ամեն ինչի վրա, ու պատերազմի այս զոհերն էլ, այս արյուններն իր համար ոչ մի բան չեն նշանակում։ Ստեղ իմ մոտ այս էլ երկրորդը, ոչ թե լրագրողը, սա արդեն մոլագար հիվանդ է։ Մոլագար հիվանդ է, մարդը ոնց որ արյունից, թշնամությունից էներգիա ստանա։ Ինքը լիցքավորվում է դրանից։ Այսօր այս պարադը, այս բրազիլական կառնավալը, որ իրանք սարքել էին վերջում, ոնց որ այդ ամեն ինչի սենց ֆան լինի, դա սասապել էր իմ համար, գիտակցել, որ այս մարդը արյունից, ողբերգությունից փոխանակ, չգիտեմ, ոնց որ նորմալ մարդը ընկճվեր, հա, գնել մտածնիքի մեջ, կլռեր գոնե, այս մարդը ռիսկավորվում է, սա այն էներգիա է տալի, ու իրան այս իր սենց սնում է կոպիտ ասած, սա մոլագարի, վամպիրի, պահպած կա, դրսևորվում է, թող հոգեբանները իրան բնորոշ են, բայց ես սենց եմ տեսնում։ Դու դեռ սպասի վաղվա գրառումներ։ Դեռ նաև գրառումներ կլինեն այդ կառնավալի մասին, թե ինչ հիանալի անցավ ամեն բան։ Չէ, ես լիովին համաձայն եմ գնահատականների հետ, այսինքն ես այսօր կնոջս հետ խոսում եմ ու ասում եմ, սիրտս այնքան է ցավում իրապես այն մտածող մարդկանց համար, որոնք Հայաստանում են ապրում։ Սարսափելի է այդ մտնոլորտի մեջ, գիտես, մենք դեռ հերվից գուցե ամբողջությամբ չենք զգում այդ էներգետիկան, բայց սարսափելի է այն մարդկանց համար, ովքեր իսկապես մտածող են, այսինքն ոչ թե քաղաքական շահին հետապնդում, այսօր վազում են Բաղրամյան, որովհետև մտածում են վաղը կարող է իրենք հայտնվեն իշխանության մեջ, այլ մարդիկ, որոնք իսկապես ունեն արժանապատվություն, ազգային արժանապատվություն, ազգային ինքնության գիտակցություն եւ ցավ են ապրում ես ամեն ինչի համար, սարսափելի մի բան է։ Իսկ այդ ինտրիգները իհարկե այդ ինտրիգների արդյունքում է, որ ով ոնց հասցնում ապտակում է մեր երկրին, այսինքն իդեմս իշխանության, բայց դա նաեւ ապտակամ է։ Ես երեկ լսեցի թշնամի պետության առաջնորդի ելույթը։ Ես հետ էի ուզում։ Դա ես չգիտեմ, դա սարսափելի մի բան է։ Ես նայեցի ռուսական լրատվամիջոցների, պետական լրատվամիջոցների եւ առաջին ալիքի եւ Ռուսիա հեռուստաալիքի ռեպորտաժները Իսկանդերի հետ կապված, դա մյուս ապտակն էր։ Եվ այսօր հայտարարում է մամուլի խոսնակը, որ վարչապետի սխալ էին զեկուցել։ Նա թյուր կարծիք ուներ, ես ուզում եմ այդ աղջիկան հարցնեմ, աղջիկ ջան, դա դու ինչի համար ես այդտեղ, երբ որ քո վարչապետը քեզ չի հարցնում ինչի մասին ինքը բարձրաձայն եթերում խոսում, որին ձգտում են այսօրվա մեր իշխանավորները, չեմ ասում վարչապետը, ցանկացած նախարար առավոտյան երբ որ մտնում է իր աշխատասենյակն, արդեն իր սեղանին ունի բոլոր են հնարավոր հարցերի պատասխանները, որ հանկարծ լրագրողները այդ օրը պատահական կարող են իրեն տալ, մարդիկ լուսաբացից սկսած թիմեր են աշխատում այդ փաստաթուղթը պատրաստելու համար, չեմ ասում էլ վարչապետների մակարդակով, բայց լավ, ուր են այդ թիմի աշխատողները, չկան, հասկացանք, լավ, վարչապետը ամեն ինչի մասին տեղյակ չի, կամ եթե դու չունես այդ փաստերը, ոնց ես համարձակվում նման հայտարարություն ամես, ինչա որ քո որոշ թիմակիցներ կասեն ապրես Սերժին Տրեցիր 10-0, լավ, ես չեմ հասկանում, սա մոտեցում ինձ իմ համար անընկալելի է, Վարդան ջան, սիրողականությունը սենց ծորում է, ամեն տեղից ծորում է սիրողականություն, պրոֆեսիոնալիզմի նշուլ չկա, հա, ավելի ցածր հավանաբար։ Ալիք, ես ուզում ասել, դու եկա դե թեմային,
որ կյանքում ես հերո եմ եղել, որ աշխարհն ինչ կմտածի, մեզ ինչ կասեն, կծիծաղան մեր վրա, բայց երեկ ես երբ նայեցի Ալիևը ոնց էր հեգնում, շատ շատ նուրբ մակարդակի վրա, այնքան նուրբ մակարդակի վրա, որ իրեն բան չես ուզում ասես, ու այսօր ես տեսա ռուսական այդ ալիքները, որ Ալեն Սիմոնյանին խոսեցին այդ Իսկանդեր Պավլով, դա ողբերգության երկրորդ մասն էր, լավ Ալիք ջան, հիմա մենք ինչ անենք, հիմա պատկերացրեք կողքից նայող աշ, հիմա մտածում լավ ես հայերին ինչ եղավ, լավ ես սրանց ինչ եղավ, այո, որոշ մարդիկ ցավ են ապրում, այն մարդիկ, որոնք ասենք ծանոթ են մեր ազգային գուցե մշակույթին, արժեքներին, արժեքավոր մարդկանց, որ պատմությունը տվել է մեզ, բայց մարդիկ էլ, որոնք շատ պատկերացում չունեն, թե ով ենք, ինչ ենք, բնականաբար սկսում են դատել նաև այդ այն ինչ որ մակերեսի վրա, չէ՞, եւ ակնհասարի պես նայում են ազգային ժողովի փոխխոսնակ, եւ ազգային ժողովի փոխխոսնակ, եւ շարքային լրագրող ռուսական որևէ հեռուստալիքի, որը հեգնելով ասում է կներեք իմ ինտելեկտը չի որ ձեր ասածը հասկանամ, հասկանամ, այդ պարզ ասեք էլի, ես չեմ այսքան հասկանալի, չի ինչ է ուզում ասի, դեն ասում ես արդեն ասեցի, հա բան չունեմ ասել, ասում հա լավ գոնե տենց ասել, բան չունես, բայց եթե բան չունես ասել, ինչ ես եթեր մտել, ինչ ես եթեր մտել, գնա տոնը տարա քայլիկո համար, ինչ ես եթեր մտել, չգիտեմ, եւ այդ ամբողջ մենք ազգովի, հասկանում ես, այդ մենք այդ մենակ իրանց խնդիրը չի, ի վերջո ազգային արժանապատվության խնդիր, ես միշտ ասում եմ, ես իմ բախտը վերելա, որ ես ապրում եմ իմ երկրում, որտեղ չկա մեծ թուրքական եւ ադրբեջանական համայնք, այնտեղ որտեղ կա այդ թուրքական ու ադրբեջանական մեծ համայնքը, բայց այնտեղ ապրող հայերի վիճակը նրանց կողքի դժվարանում եմ պատկերացնել, Ալիք, մենք ես բարոյական սարդարապատը ո՞նց ենք հաղթահարելու, ի՞նչ անենք, ի՞նչ ես պես թիվ մեկը իմ կարծիքով պիտի լինի իշխող ուժի հեռացումը, ամեն գնով ես չգիտեմ ով կհասնի դրա, հա ես բնականաբար չեմ ծափահարում այսօր հարթակի ելույթները, չեմ ծափահարում այլ ելույթներ, որոնք արվում են, բայց ես ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր լծված են վարչապետի հրաժարականի պահանջի գործին, եւ նաեւ ի դեպ ողջունում եմ մի բանով այսօրվա Բաղրամյան պողոտայի հավաքի կազմակերպիչներին, որոնք երբ չկազմակերպեցին, չտարան գոնե սադրանքներին, որովհետև հլը մի պահ պատկերացրու այդ երկու երթերը հանդիպեին իրար, երեք տեսանք ինչ եղավ, արդեն ցես կրտուկ եղավ մարդկանց միջև, իրար ցեցեցի, հեռացում միանշանակ, որից հետո բնականաբար ընտրությունների կազմակերպում թե ոնց մաքսիմալ պիտի երաշխավորեն, որ վարչական ռեսուրսը չպիտի չարաշահվի, ես չգիտեմ, իհարկե այսօր հայտարարվեց Հանրապետության հրապարակի հարթակից նորից ընտրություններ անցկացնելու կոչը, բայց դե բազմաթիվ նյութեր, հեռախոսազանգեր տեսան, չէ՞, վարչական ռեսուրսի չարաշահում ինչպես էր արվել, եւ եթե նույնիսկ այդ նյութերը չլինեին, պարզել, որ վարչական ռեսուրսը չարաշահվելու էր, ինչպես չարաշահվելա միշտ, կասկած չկա, դրա համար հեռացում, նոր ընտրություններ, ես այդ կարծիքին եմ, քաղաքացիական պատերազմի հավանականություն տեսնում ես, ամեն նախադրյալ կարծում եմ դրա համար կա, եւ ամենակարևոր ցանկությունը կա, մի կողմից հստակ կա ցանկություն, այո, քո հետևից կգամ, ինչ-որ մեկին ասեց, հետո կարդացի, որ այդ մեկի հետևից գնացել ծեծել էին, որովհետև քո ասացի պես այդ էներգետիկ վամպիրության բանը կա, էլի հնարավոր է, որ նոր արյունը նորից ինչ-որ հագեցնելու, բայց հույս ունեմ, որ չի հասնի բանը դրան, Վարդան, որովհետև եթե քաղաքացիական պատերազմ եղավ Հայաստանում, ես չգիտեմ արդյոք Հայաստանը դրանից հետո կկարողանա ուշքի գալ ընդհանրապես Հայաստանի սոցիալ-քաղաքական կյանքը, թե ոչ,
Իսկ հիմա քաղաքացիական պատերազմը այսեն հաջորդ քայլն է, հաջորդ նշաձողն է, որ ինքը ուզում է հասնել։ Հա, քայլերը կամ դրան չէ։ Հա։ Ինքը բառացի սնվում է դրանից, ուժեր զգալու, հզոր զգալու, հա։ Կարևոր էկրանի ներևալու, միկրոֆոն դուր աշխատեմ է երջանիկ մարդն է։ Էկոկետ ուղին են դստեն։ Չեմ ասում, որ ինքը անգրս ուժեր աս, հա։ Հոգեբանորեն շատ բացատրելի բան է։ Մարդ, որ ամբողջ կյանքը ոչ իման իրեն չի ներկայացել բացարձակապես եւ ոչ մանկության տալիք։ Մանկության տալիքը որ նայեք, հասկանաք, որ այդ մարդը իր վրեժն է լուծում ամբողջ հայությունից։ Մի ամբողջ երկրից վրեժ է լուծում, իր չստացված մանկություն, պատանեկություն, ճնշված միջև վարչապետ դառնալը։ Վարչապետը դառնալուց հետո է նույնիսկ, հա, ինքը ստիպած կռանում է, ինքը ստիպած ստորանում է, այնպես մի առաջ ու ոնց։ Բայց այդ մարդը, այդ բանը վրեժը պետք է լուծի, չէ՞, ինչ ու ինտերես։ Մարդը պետք է լուծի, դա փուլ, դա ստոլ մարդու տիպ, շատ տիպիկ բնորոշ պահվածքա։ Ու նա գնալու է պատերազմի։ Ու ամեն ինչ անելու է այդ պատերազմի։ Ինչ անենք մենք, ինչ խորհրդանք մեզ լսողների, մեր ընկերներին ոչ ծավալը։ Որովհետև անկեղծ եմ ասում, ինձ որ պատերազմ հայտարարեմ, ես չեմ ասել, ես չեմ պատերազմ։ Ես պատերազմող եմ։ Ու ինձ համար այսօրվա մարդիկ, որ հրապարակում ուրախանում են երկրի կորուստի, տասնյակ հարազատավոր զոհերի ու հաշմանդամների համար, ինձ համար Թուրքիից ոչինչով չեն տարբերվում։ Այսինքն դրանց դեմ պատերազմելը իմ համար նույնն է, ոչ բաց է Թուրքի հետ, ես կերեմ։ Ես ասում եմ առանց կասկածելու իմ ասածի, առանց փոշմանելու, որ եթե կարող ասեմ, «Այ հայի հայի», չէ, չկա հայի հայի։ Նեմեսիսը սկսավ 300 հայ գնդակահարելով։ Եթե դու դավաճաներին չես պատժում, եթե դու թողում ես քո դիկունքում, ոնց որ ազվեց ապրիլյան պատերազմի դավաճանները թողելով եւ այլն եւ այլն, մենք շատ եմ գիտենք։ Ու եթե մեկը ուրախանում է իմ զինվորի մահով, իմ երկրի կորուստով, դա նույնն է Թուրք։ Բայց հելոք կնի ոչ չգնա դրան։ Հուսում եմ, բայց այդքան լավատես չեմ, որ այդքան վերլուծելու ունակություն կունենան այդ մարդիկ։ Որտեւ նույն բանը տեսանք Երաբլու երկրի ժամանակ ինչ կատարվեց։ Այո, այո, այո։ Դա ազգային ամոթ էր, իմ կարծիքով։ Ազգային ամոթ էր։ Այսօր դրա դրամաբանական շարունակությունն էր։ Մարտի 1-ին դրա դրամաբանական շարունակությունն էր։ Եվ մարդիկ հրճված գոռում են Նիկոլ վարչապետ, ինչ եք ուզում դրանով ասեք։ Հա, Նիկոլը արդեն 3 տարի վարչապետ է։ Ինչ եք ուզում ասեք։ Ուզում եք ասեք, պիտի ինքը մնա։ Հիմա հաջորդ բանը ես հասկացա, իր այդ այսպես ասած ֆիքս մտքերից մեկը նախագահ դառնալու։ Չէ, այսօր հայտարարելա, որ ուզում են համանահդրական փոփոխություն անեն եւ վերադառնան կիսանախագահական։ Նախագահական, ահա։ Ասկան կա նաև այդ հաջորդ ակնկալիք կա նախագահի պաշտոնը զբաղեցնելու։ Հա, մենք նախագահից ազատվենք։ Եվ ինքը կարծում եմ նաև կբավարարի իր այդ ցանկությունը նախագահ լինելու։ Եթե մենք մի պատ պատկերացնենք, որ ալիք ես եւ դու այն հաշմանդամ զինվորներից մեկն ենք, որը դիրքերը, երկիրը պահելու իր անկերներին փրկելու համար, սա ինքը ձեռից ոտից ծրկում է։ Իր կյանքը կիսվել է։ Ինքը լուրջ խնդիրներ ունի, այսօր առողջական եւ վաղը բնականաբար հետևանքները։ Ու այս ամեն ինչ ինքը նայում է։ Այս զովաս տղեկը չեն կարող, չէ՞, նայել իրավունքը։ Բայց նրանց հարազատները կան։ Հա, հարազատները նայում են եւ այս տղեկը միայն քիչ կարող են զովացնել, բայց չեն զոհի, դեռ կան աշխանդամ են։ Կամ աշխանդամ են, կան այդ ամեն ինչի մեջով անցել են։ Իրականում նայում են։ Ինչ պետք է ապրեն, ինչ պետք է զգան այդ մարդիկ։ Ես ունի սարսափում եմ պատկերացնել։ Ինչ պետք է իրենք զգան։ Այսինքն իրենք ինչ պետք է զգան։ Այն վեց զինվորները, որոնք պարզվեց, որ երկար ժամանակ փրկվել են կենթանի էին անտառներում եւ ոչ մեկ մաթեմատին չտվեց, որ փրկի։ Դրանց հարազատները գերիներ, որ հարգարժան գործընկերը, մեր սիրելի վարչապետը ասում է, գերիներ չկան, ես բոլորին վերադարձրել եմ։
դրանք հանցագործներ են, ընկերիներ չեն բրծավ, ավարտվեց։ Եվ չկա ոչ մի արձագանք։ Ամենասարսափելին դա է։ Որևէ արձագանք, որևէ մեկի կողմից չկա։ Ես չգիտեմ, քեզ հանդիպել է թե չէ, բայց Ալիևի հայտարարության որևէ արձագանք, ես իշխող կուսակցության որևէ ներկայացուցիչ չեմ լսել։ Միայն այսօր լսեցինք, որ Վլադիմիր Վլադիմիրովիչից ներողություն է խնդրել Իսկանդերին անուն կպցնելու համար։ Աբսուրդ։ Աբսուրդ։ Ես չգիտեմ այդ մարդկանց ապրումները, այդ խեղված ճակատագրերը, այդ երիտասարդները։ Ես չգիտեմ, այսինքն այնպիսի տպավորությունը, որ ամեն ինչ ավարտվել է, այդ ամեն ինչը վերջացավ, մեր հետ այլևս կապ չունի։ Մենք հիմա բան ենք, տղայական, քաղաքական ուժ ցուցադրելու ինչ որ փուլում ենք։ Եվ ընդ որում շահարկելով, շահարկելով, հա, միտինգ մի արեք, գերիներին փրկենք։ Այն էս մի կողմ իշխանությունն ասում է, գնացեք ասեք թող միտինգ չանեն, որ կարողանանք գերիներին փրկել։ Մյուս կողմն ասում է, եթե ես գամ իշխանության 3 օրում գերիների հարցը կլուծեմ, այս ամբողջ ընթացքում Ալիևը հայտարարում է, գերի չկա, վերադարձնելու չունենք ոչ մի մարդ, որ ձեզ պետք է վերադարձնենք։ Եվ մնում է աննկատ այդ ամեն ինչ, այսինքն հասկանում ես, որ այդ բոլոր հայտարարությունները ուղղակի դատարկ են։ Ու գյումրեցիները այսօր, մենք գիտենք, 62 հոգի գյումրեցի են դեռ պատանդ։ Այո, ու գյումրեցիներն այսօր եկել էին Նիկոլի ինչ գիտեմ, ի՞նչ ասեմ, պաշտպանելու, ոգևորելու, ի՞նչ ասեմ, չի լավ ոնց որ ես չգիտեմ ինչ էին եկել։ Դամի գյումրեցուն ի՞նչ եղավ։ Մենք գյումրեցու թասիբի մասին շատ ենք լսել։ Այո, մի չեմ ուզում կոնկրետանամ գյումրեցու վրա, հա, բայց միջպետական ճանապարհ էին փակել, Վարդան ջան, մի քանի շաբաթ առաջ։ Միջպետական ճանապարհ նույն գերիներին ազատ արձակելու պահանջը մոռացա։ Հասկանալի է, որ Գյումրիում էլ կան մարդիկ, որոնք, այսպես ասած, ինչպես մեր իշխանության առաջնորդը անդիմադիր եղած ժամանակ շատ էր սիրում ասել, կերակրատաշտին մոտ են կանգնած։ Ես հասկանում եմ այդ մարդկանց։ Այսինքն չեմ հասկանում, հա, մոտավորապես պատկերացնում եմ իրանց մոտիվացիան, որովհետև չեն ուզում այդ կերակրատաշտից զրկվել։ Բայց գիտես, տաննալ խոսում ենք եւ այլն, ասում եմ, լավ, մարդ ինչ բարոյական արժե համակարգ պիտի ունենա, որ ինչ որ գումարի դիմաց պատրաստ լինի քայլել հազարավոր մարդկանց կյանքի վրայով, հազարավոր խեղված ճակատագրերի վրայով, որովհետև իրան լավ է այդպես։ Ինքը ի ձեռքը մի 2 կոպե գումարակել։ Հաստացել են, չաղացել են, բարգավաճել են։ Շատերին ճանաչում եմ այդ իշխանության բշարքերում, նախքին գործընկերներ են։ Հա, ասենք հիմա տեսնում ես ոնց է փոխվել իրենց կենսակերպը, իրենց կյանքը։ Հասկանում եմ ինչ չեն ուզում։ Մի մասը վախենում եմ, որ երևի իրենց հանդգատման հաշվի հարդար կլինի։ Չգիտեմ, Օլեգ, մենք որտեղ բաց թողեցինք։ Մեր լավ, ես ուզում եմ հասկանամ, որտեղ ենք մենք թերացել։ Ես որ ասում եմ, մենք նկատում ենք մարդիկ, որոնք գոնե մտածում են, որ ինչու մի բան պետք է արած լինեի։ Հա, ասենք դիտող չեն իրան։ Իրանք սպառող չեն, էլի, իրանք մտածում են, հա, ես առնվազն գոնե մի 10% պետք է ուղեցույց լինեի, մի հոգու կամ 100 հոգու։ Բայց կան, չէ, ես ինձ այդ մարդկանցից մեկն եմ, համարում եմ առնվազն, ես գիտեմ դու ես մեն։ Մենք որտեղ այդ բասը թողեցինք, մենք որտեղ ծերացանք մենք։ Այդի չէ, որ ես իրան իրեն չէր կարա լինել։ Ինչ եղավ։ Երևի թե փոքր տեսակարարք շիրեր են ինչ որ փորձում էին անել։ Ես հիշում եմ շատ հաճախ մեր ռեպորտաժներում ազդարարի, երբ որ մեզ պետք էր մի հատ այսպես հավասարակ շրված հակադիր կարծիք, լրագրողները հաճախ հարցազրույց են քեզանից վերցնում, որը կապ չուներ կո մասնագիտական ոլորտի զուտ քաղաքացիական դիրքորոշում։ Ասում եմ, այսինքն դու քո բոլոր հնարավորության սահմաններում փորձում ես անել, ու էլի կային մարդիկ, որ փորձում էին անել, բայց արի ուտես, որ այն այսպես ասած մեծ զանգվածը նույն մտավորականների, գիտությունների ազգային ակադեմիան, օրինակ, հիշես, հայտարարություն տարածած լիներ, ասենք նախկին իշխանությունների ժամանակ քննադատեր։ Հա, հիմա լավ է, որ անում են, բայց շատ ավելի լավ կլիներ, որ ժամանակին առած լինեին, որ այսօր հասած չլինենք այս հանգրվանին։ Այսինքն բոլորը ունեն իրենց մեղավորության բաժինը ու հատիկը։
Մտավորականները հլու հնազանդ էին, բոլորը այսպես ստատուս քվոն հարմարվել էին, նույն Նիկոլ Փաշինյանը 2017 թվականի ազգային ժողովի ընտրությունների արդյունքները ընդունեցին, չվիճարկեցին, աշխարհն ասեց, որ Հայաստանում եղել է արդար ընտրություններ եւ իրենք ընդունեցին դա, հետո իշխանության գալուց հետո ասեցին, որ կեղծված եղել այդ ընտրությունները եւ մարդիկ հրապարակներում նրանց ծափահարեցին. Եթե կեղծված էր, ուրեմն դուք այդ կեղծ խաղի մի մասն եք 2017 թվականին։ Ինչի մասն ապուսք։ Եվ 16-15 թվականի ընտրությունները համանալության ընտրությունների բոյկոտը համարում էին կեղծ օրակարգ։ Կեղծված համաձայնում գնացին մտան։ Եվ այդ համանալությունը մինչև այսօր շատ հարմար հակած գնում են առաջ։ Վերջին քվեարկությունը, որ մասնակցել եմ, եղել է համանատրական բարեփոխումների հանրաքվեն, դրանցից արդեն ես արդեն Ամերիկայում գնացի, ոչ ասացի եւ եկա գնացի աշխատանքի, իհարկե վստահ լինելով, որ երեկոյան եթերից պիտի ասեմ, որ ամենին չիանալի անցնա։ Չնայած ինքս դեմ եմ քվեարկել։ Ալիք, ես էսուլ ես կարծացի, որ նույն գիտությունների ակադեմիան 2011 թվականի ստորագրահավաք արել Նիկոլ Փաշինյանին ազատ արձակելու համար։ Ինչ ես կարծում։ Սերժ Սարգսյանի ժամանակ գիտությունների ակադեմիան ինքնուրույն ծորագրի հավաքան էր ազատ բանջարի մարդու, որը մեղադրում է բացառվում։ Չէր կարող նման բան լինել։ Չեմ կարող հավատալ։ Այսինքն դա համաձայնեցված էր համապատասխան Ատյանների հետ։ Ինչ հերճո համաձայնվել, այլ կազմակերպված, այլ կազմակերպված, այո։ Ես հիշում եմ մի Սամվել Ալեքսանյանի հայտնի հարցազրույց ազգային ժողովում, որ ասում էր Նիկոլը մեր ախպեր։ Նիկոլը մեր մարդն է։ Մեր հետ ասում է, ուղղակի ինքը տենց խոսում է, որ եւ այլն։ Ես վստահ եմ, որ այդտեղ ճշմարտության հատիկ կա։ Ես չգիտեմ, մենք մի օր կիմանանք ընդհանրապես ինչ պայմանավորվածություն է եղել ներքին կուլիսային, խոանոցային, որտեղ ինչ է խախտվել, ով է ում որտեղ քցել, հա, կոպիտ ասած։ Գուցե մի օր իմանանք, գուցե տընցել չիմանանք։ Ասնի խոսքալիք, իսկ տեքստը հետաքրքիր չի։ Մեզ կոնտրոլելով դա պարզ է։ Թե ով ասավ, հետո նա ինչ ասավ, ասի ասավ, հետո ով ինչ ասեց, դա էական չի։ Մեզ կոնտրոլները պարզ է։ Այդ մեզ կոնտրոլներից մնացել է ամուլսարը իրականացված։ Այդ ամեն ինչ բոլոր պայմանավորվածությունները օլիգարխների անձեռնամարտություն, դատական համակարգի անձեռնմխելություն, հա, փողերի անձեռնմխելություն, դա հանքեր, մարքեր Արցախի հանձնում եւ այլն, հա, պետք է ամեն ինչ մնար եւ անպայման պետք է բացվի ամուսարը։ Ամեն ինչ արածում, նա ցել է ամուսարը, ու այս փականքը դեռ խոսում է դրա մասին հիմա։ Հա, դեռ խոսում է, մեջ է, ֆուլ ծածկից դեմ նասը։ Այնպես որ իրանք ինչ են խոսածել, ով ինչ է ասել, հետո նա ինչ է ասել, ու հետո գեղարվեստական դիր գրողները թողած երկխոսությունները շարադրեն։ Մեզ կոնտեքստն է, պետք է կոնտեքստը գիտենք, դեռ մենք ի սկզբանե գիտենք, գոնե մենք գիտենք։ Հիմա ամեն ինչ հերթով գնում ու ընկնում ապերը։ Ու այսօրվա բացահայտումը շատ դա քրքիր է, ես գիտությունների ակադեմիայի մասին չգիտեի, որ իրանց ձեռքով են ազատել Նիկոլ Փաշինյանը։ Հա, բնականաբար երևի ասել են, ինչ անենք, սա լավ տարբերակ է եւ հետո այդպես ներումն է շնորվել, հա, մենք ժողովրդավարական երկրի, այսպես ասած, իմիտացիան ապահովել ենք։ Եվ պետք էր մեկը, պետք էր։ Այսինքն նման կերպ քննադատել եւ հետո հանգիստ ապրել։ Ու իրա իր Նիկոլի ախոստերեն այդ ժամանակ ծառայում էր ռուսական դեսպոնատանը, ծառայությունը անցկացվում էր ռուսական դեսպոնատանը։ Պատկերացնում ես, ասենք այդ համակարգի ճշտամու ախոստերեն ճշտամին ճակերտներով էլի ծառայությունը անցկացվում, ծառայում ռուսական դեսպոնատանը։ Այն օրն էլ ասացի, որ աղջիկ ինչ որ աշխատել է, հա, տոտոյում, թե որտեղ շատ բարձր աշխատավարձով, որտեղ տասնապատկվել է այդ աշխատավարձը, այսինքն իրեն այդ դերն էր բաժին հասել, իմ խորին համոզմամբ ինքը խաղում էր այդ դերը։ Այսինքն եթե գաղափարական ընդդիմություն Հայաստանում, ասենք խորհրդարանում, գաղափարական քաղաքական բանավեճ է, ես չեմ հիշում ոչ նախկինում, ոչ հիմա։ Դապ մենք մեզ լսողներին ինչ խորհրդանք տալու։ Մենք պիտի մի բան անենք, չէ՞, չենք կարա, ասենք, пассив դիտորդի նման
նայենք ու հիվան պետք ավի։ Շատ դժվար է իրականում, հատկապես դրսից ու հեռվից, այսինքն, հա, մաքսիմում կարծիք կարող ես արտահայտել, բայց վստահ եմ, որ այն կարծիքը, որ ես ու դու կիսենք, բոլոր մտածող մարդիկ են կիսում այսօր Հայաստանում։ Հա, եւ մենք նոր ոչինչ չենք ասում։ Ոչ մի նոր բան չենք ասում։ Հասկացողի համար մաքս փակվել է։ Այն մարդիկ, որոնք որ այսպես ասած որև որոշակի կողմնորոշում ունեն աշխատեցախ, հիմա երևի պիտի վերլուծեն, թե ես ու դու ում ջրաղացին ենք ուզում ջուր գցնենք, որտեղ իրանք այդպես են մտածում, իրանք այլ կերպ չեն կարող, հա, այսինքն դեռ չի կարող պարզապես մարդ ունենա չեզոք կարծ։ Բայց մի բան հստակա, որ չի կարող պարտված առաջնորդը, այդպես կարծես թե ոչինչ չի եղել դեմքով, խոսել ապագայի ծրագրերից, չի լինում այդպես։ Ես չգիտեմ, եթե պարտված առաջնորդը պիտի շարունակի ղեկավարել եւ մարդիկ պիտի շարունակեն նրան ծափահարել, շատ ցավում եմ, բայց մի անգամ մի գրառում արեցի Facebook-ում, որ յուրաքանչյուր ազգ արժանի է իր իշխանությանը եւ յուրաքանչյուր քաղաքացի իր պետությանը։ Ուրեմն գուցե երևի պիտի համակերպվենք, որ դրան ենք արժանի, չգիտեմ։ Հակառակ դեպքում չգիտեմ ոնց բացատրել։ Ուզում եմ հակադրվեմ, ասեմ, չէ, մենք արժանի ենք ավելի լավ, բայց թվերը համար արգումենտ են, էլի։ Այսինքն ես թվերը համարում եմ, ինչու մենք հիմա ունենք։ Իսկ հիմա ունենք թվերի տեսքով փորձելած հայրենիք, սպանված զինվորներ, պաշտպաններ ու այս քաղաքական հոգեբանական բալոյական սարքապատը։ Եվ ունենք երկրի առաջնորդ, որը երկրի գլխավոր հրապարակից այսօր Google բղավում է կեցեն մեր զոհերը։ Կեցե բարի հիմքում կյանքնա, ապրելը։ Նրանց կեցեի իրավունքը ձեր թեթև ձեռքով վերացել է։ Նրանք չունեն ցավոք այդ իրավունքը այլևս։ Ամեն ինչ խոսքերով է իրենց համար։ Իսկ եթե ասում են կեցեն մեր զոհերը, այդ 4000 թե 5000 նույնիսկ թիվը չգիտենք, թե քանիսը, նրանք չեն հարություն առնելու։ Այո, բայց ասացինք էլի, անցանք առաջ։ Ուղղակի ցանցվելու է։ Ես անթատ մտքով հետ եմ գնում, ես սիրում եմ պատմությունից սովորել, էլի։ Ես իմ հարցերի բոլոր պատասխանները փնտրում եմ պատմության մեջ։ Դա այնպես իմ համար որոշել եմ ու ինձ միշտ օգնել է։ Չեմ կարողանում գտնել ես մեր դեպ։ Ունեցել ենք մենք ես դեպ պատմության մեջ։ Չեմ հիշում։ Այս կարգի ոչ, ոչ, սա սիրում աննախադեպ լինել, չէ, ես առումով էլ աննախադեպ, իհարկե ցավոք աննախադեպության բոլոր ցուցիչները հիմնականում բացասական նշանով են, բայց դե աննախադեպ է հիմա, ինչ է եղել, ոչ, ասում եմ, ես ներողություն եմ խնդրում, ներեք, այսինքն նենց ոնց որ բանա, էլի, 5 տարեկան երեխան ճաշը սալմամ թափել է գետնին, հիմա էլ ծնողներից ներողություն է խնդրում, ասենք, չգիտեմ, խալին կեղտոտելու համար։ Բայց այդ երեխան առնվազն վերցնում է, փորձում է մաքրել, չէ՞ իրա։ Նույնիսկ երեխան ապելուց ներողությունից բացվում, ասում է, որ իա սխալ ուղ է, ուղել, ուղել, օգնել։ Այս մարդը 3 ամիս է, ինքը սկզբից հայտարարեց ընդդրություններ կնել, հետո փոշման է, ասեց ինձ կան ասեցին, որ ընտրությունների կարիք չկա, հա, ամեն ինչ նորմալ է, ու սկսեցին պատերազմի երրորդ չորրորդ օրն էր ավարտվեց, պատերազմի կապիտուլացիայից հետո քննարկում էին մեքենայի մեջ ծխելու օրեն, ծխեն թե չծխեն, ինձ մի հիշացեք գերիների մասին, բայց ինքը չի հիշում, ալևն ասում է գերի չունեք, ինքը չի հիշում, ասում, բայց ինձ գերիների մասին հիշացեք, ինքը ես սպառում եմ։ Ալիք, ես էլ դու էլ երեխային մեզ ասում, միմ արդեն բավականի երիտասարդ ենք, ես ենք համատաբար փոքր, մենք ազգի միջուկն ենք, ու մենք չենք կարա ներգործություն չունենանք ու մտածենք, դե լավ, մենք հեռու ենք ու ոչ մի բան մեզ դա չի վերաբերվում, կամ չի դեմ, նույնիսկ եթե վերաբերվում են, լծվակ չունենք, իմ սիրտը պայթում է, հիմա ես ծամար քո հետ եմ խոսում, ես մտածում եմ ամբողջ ճանապարհին, պետք է խոսա, պետք է մի բան ասել ես մասին, բայց ես խոսապեցի քաղաքական մասով, այդ ես էլ կարող եմ այդ գնահատականը, դա միջև առավոտ քաղաքական ոտերից մտա, ոտերից դուրս եկա, բայց ես ավելի շատ սա բարյականն է հիմքում,
քաղաքական ճգնաժամ չի, ես բարոյական ճգնաժամ։ Բարի իսկական իմաստով, եթե դու դի մարդուն բացածես, որ քո զինվորին սպանել են ու դա լավ չի։ Այո, որ քո երկիրը վաճառել են, վաճառել։ Քո գերիներին վաճառել են, անտես թողել են ու դա լավ չի։ Սա եթե պետք է մեկին բացածես, սա նշանակում աշխարհի վերջն է, չէ՞։ Այո, քաղաքական ճգնաժամ, չէ՞, բարոյական ճգնաժամագույնն է։ Չգիտեմ, հայերեն չկա ոլորտը։ Բայց մարդիկ են, ախրիզմա։ Ախր շատ դժվար է դա բացատրել են մարդկանց, որոնք ասում են, դե սա Սերժ Քոչարյանը սարկեցին, գցեցին Նիկոլի ջեբը, ինքը միամիտ էր, ինքը կապ չուներ էս ամեն ինչի հետ, բազմաթիվ են չէ՞ մեկնաբանությունները, 11 տարի առաջ վաճառած էր, էս էր, էն էր, էն էր, նույնիսկ եթե ընդունենք այդպես էր։ Սա տեղի ունեցավ քո օրոք, դու դա թույլ տվեցիր, դու անկարող էիր դա կանխել, հա, այսինքն դու անկարող էիր կանխել ազգային խայտառակությունը, հետևաբար դու, նույնիսկ եթե ամենաանմեղ մարդն ես, դու զրկվել ես այդ ազգառաշնորթելու իրավունքից, դու անկարող ես, դու պիտի հեռանաս, ինքնուրույն, ինքնակամ, ի՞նչ ընտրության մասին է խոսքը, ի՞նչ ռազմավարության մասին է խոսքը, ի՞նչ ազգը 5 միլիոն սարքելու մասին է խոսքը, ի՞նչ թավիշին վերջտալու մասին է խոսքը։ Եվ մի հատ ավելորդ երաբլուր ավելացեցիք, երաբլուրում, դու ի՞նչ իրավունք ունես ապրելու ընդհանրապես, խոսելու, ելույթ ունենալու, կամ այդ հայտարարությունը, այդ ոստիկանական շղթայով քայլեր տանելը, դա իսկ արդեն ցուցիչն է այն բանի, որ դու իրավունք չունես այս ազգին առաջնորդելու, մարզեր չես կարողանում գնալ, փողոց չես կարողանում դուրս գալ, առանց ոստիկանների մի քայլ անել չես կարողանում, բանակը քեզ չի ենթարկվում, բանակը քեզ չի ենթարկվում, չգիտեմ, մտավորականները հայտարարում են քեզ չեն ենթարկվում, եկեղեցին ասում է, որ դու պիտի գնաս, լավ ինչի ես մնացել, այստեղից գալիս է հաջորդ հետևությունը, կիսատ մնացած գործեր կան, ինքը ամենաշատը այսօր պիտի ուզեր այդ պաշտոնը թողնել, որտեղ թե իմ ու քո համար այդքան ծանր, եթե այդ մարդը անմեղ է իսկապես, նա պիտի հոգեկան այնպիսի ապրումների մեջ լիներ, որ ի վիճակի չլիներ նույնիսկ աշխատանքի գնալ, չի մասնա խոսքը, բայց չէ, ընդամենը մի օր էր անցել, բունկերից ժողովրդի վրեժի կոչեր էր անում, թե ումից էր վրեժ լուծում, ինչ կոչեր էր անում, ում էր ում հրավիրում, երբ որ սկսում ես վերլուծել, անկեղծ ասած ի մոտ բան է, այսպես բարդ չեմ գտնում ասելու, այսպես արգելա պատնեշա, պատա, գալիս ես ասում ես մի պատի ու չես հասկանում ոնց կարա դա իրականություն լինի, ոնց, ու այսօր հրապարակում մարդիկ ծափահարում էին, այս օրերին ես հաճախ կարծում եմ մարդկանց, որ ու սովորաբար իրենք այսպես էմոցիոնալ չեն արտահայտում, կատեգորիկ էլի, բայց այդտեղ չկա, ես քեզ պարզ որպես եղբայր, ընկեր, զինակից, գաղափարակից հարց եմ տալիս, ո՞րն է իմաստը զսպելու ու իրերը չկոչել, հիմա շատ է կարևոր, ես չեմ ուզում այդ սահմանը հաճախակի անցած ընդ, բայց ես մեկ հասկանում եմ, որ սի կռիվ է, կռիվ է, դու քեզ քաշել են կռվի մեջ, դիմացինը զինված է, նստել է իր բայրագդարի մեջ ու քեզ պետք է ոչնչացնի, դու ընտրում ես կամ ռևերանսներով կործանվում ես, կամ վերցում ես իր բայրագդարի մեջ, տալում ջարդքը կցում ես մի կողմ, Իսկանդերը օգտագործում ես մի խոսքով, նպատակային ես, իսկապես նպատակային, Իսկանդեր պաստաստվել չի խնայի, կա մա ինչ անենք, այդ Իսկանդերը օգտագործենք, թե սենց ռևերանսներով ջարդվենք ու գնանք, վերանանք, թողենք մոլախոտը ծասկի, որովհետև մոլախոտը գիտեք ամենագրեսիվ կեղտոտ տեսակն է, չէ, ու ինքը անպատժելությունից ավելի ագրեսիվ ամ, ինքը սկսում է փակել ամեն ինչը, փակել, ծածկել, ունենց տպավորություն կարող է լինի մի քանի ասենք ժամանակ հետո, մի որոշ ժամանակ հետո նայես մտածես
Այստեղ ուրիշ բան չէր կարող լինել, սա պետք է մենակ մոլախոտ լինել։ Ոնց որ այսօր ամբողջ աշխարհում է երևում, որ Հայաստանում կարող են մենակ մոլախոտ լինել, երբ որ նայում են վարչապետ։ Այսօր մի բան ասում, վաղը մի բան ասում, մի շտեմ մի բան ասում։ Հետո մեկ էլ իրա խոսքեն են ուզում վերլուծեն իրա, չգիտեմ ում ասեմ, հա, չէ, մեկի հետ նա խոսում է, որ դուք ասում եք կներեք, մեր ինտելեկտը չի եկում ձեզ հասկանալու համար, հա։ Հիմա այդ կողքի համար այդ մոլախոտը պարացել է Հայաստանը։ Հիմա ինչ անենք, հանդուրժենք, թե ի վերջո այդ Իսկանդերը հանենք գրպաններից, ես եմ օգտագործեն։ Չէ, մոլախոտը պետք է հնձել, եթե մոլախոտը մնաց, ոնց ասում ես, իսկապես կխորանա, կծածկի եւ հետո արդեն չգիտեմ, շատ ավելի դժվար կլինի վաղը մի սորդությունը։ Հետևաբար բոլոր այն մարդիկ, ովքեր ունեն դրա հնարավորություն, այսինքն ովքեր ունեն Իսկանդեր կրակելու հնարավորություն, կարծում եմ պիտի կրակի։ Շնորհակալ եմ։ Ես մեծ սիրով կկրակեի, բայց ես որոշակի սահմանափակումներ ունեմ, դրա մասին ասել եմ բարձրացած։ Ես հիշում եմ, ես հիշում եմ այդ։ Գիտես, հետո նախկիններին էլ ես կարամ բազմաթիվ քննադատեմ, բայց զերծ եմ մնում, գիտես, ինչի, որովհետև համարում եմ, որ այդքան էլ բարոյական չի լինի այսօր իմ կողմից նստել ու լուրջ դեմքով խիստ քննադատության ենթարկել նախկին իշխանությանը, որտեղ մարդիկ արդարացիորեն ինձ կարան ասեն, ախոր դու այդ նախկին իշխանության ժամանակ Հայաստանում լրագրող ես աշխատել, բայց ինչի են ժամանակ չես քննադատել։ Քննադատել եմ այնքան, ինչքան որ կարողացել եմ, այն իմ եթերներից երբեք չի մոնտաժվել բոլոր այն քննադատությունները, որոնք հասցեագրվել են Սերժ Սարգսյանի իմ եթերում, Զարուհի Փոստանջյան ա եղել, գիտես ոնց էր քննադատում Սերժ Սարգսյանին, հիմնավորված կամանիմն բոլոր դա գնացել է եթեր ամբողջությամբ, այսինքն իմ հաղորդումները, հարցազրույցները չեն մոնտաժվել։ Ես մի դեպք ա եղել, երբ որ մոնտաժվել ա, երբ որ մեկը շատ կոպիտ արտահայտվեց վարչապետ Տիգրան Սարգսյանի հասցեին, ասելով Տիկոն, եւ նկարահանումից անմիջապես հետո ասի, եղբայր կներես, այդ հատվածը կտրելու եմ, քեզ նախապես եմ ասում, որտեղ շատ տգեղ հնչեց, հա, գիտես, կարող էի մի քիչ այլ կերպ ձևակերպել, այդ հատվածը պիտի հանեմ, մարդը համաձայնություն տվեց, նախապես համաձայնեցրեցի։ Իսկ նույնիսկ, բայց այդ դեպքում չեմ ուզում ինձ իրավունք վերապահել, որտեղ կարող են ասել, դե բա ինչ, ձենը տակներից ակաց։ Բայց բոլոր այն մարդիկ, ովքեր ունեն դրա հնարավորությունը, վստահավոր պիտի անեն ու պիտի անեն ամենախիստ ձևերով, որպեսզի հասնի այն մարդկանց, որոնք այսօր ստիպողաբար կամ ինքնակամ ծափահարում են խայտառակ պարտություն մեզ պարգևած իշխանությանը։ Նվաստված ուժեր, անկեղծ մի քիչ նաև դժվար, այո, ես այսօր նաև դժվարանում եմ ծափահարել Գենշտաբի, ցավոք ես կարծում եմ, որ որոշակի իմաստով դա ուշացած հայտարարություն է, որքան էլ որ լավ է ուշ քան երբեք, բայց միևնույն է, դա ուշացած հայտարարություն է, 5000 զոհերին հետ չենք բերելու եւ խեղված են տղերքին, բայց այն որ միանշանակ պիտի այս իշխանությունը հեռանա, դա չի գնացում ոչ թե ընտրություններով, որտեղ ընտրություններ կեղծելը կներես Տիգրան Մոկուչյանն է, չէ՞, թե չեմ սխալվում, մինչև հիմա կենտրոնական ընդդրական հանձնաժողովի նախագահ։ Այ ինչի մասն է խոսքը։ Ընտրություններ կեղծելու մեծ փորձ ունի եւ կարծում եմ առանց վճարվելու լուրջ խորհրդատվություն կարա տրամադրի գործող իշխանությանը, թե ինչպես անել, որ անեկդոտի նման, չէ՞, որ Միացյալ Նահանգներում ընտրություններ ա լինում, ասում ա Բուշը զանգում ա Սերժին, ասում ա ստեղել ես դու ընտրվել, հիմա այսինքն փորձ ունեն, որևէ խնդիր չկա կերծելու։ Հետևաբար, այո, պիտի հեռանա այս իշխանությունը, թող կազմակերպվի ընտրություններ, թող իրենք էլի մասնակցեն, իսկ Սեր Աստծո, թող Հայաստանը լինի ժողովրդավարական երկիր, ոչ մի քաղաքական ուժի պետք չի զրկել քաղաքական գործընթացներին մասնակցելու հնարավորությունից, բայց թող իրենք մասնակցեն ուրիշի կազմակերպած ընտրություններին, ոչ թե իրենց կազմակերպած ընտրություններին։ Ես մեզ լսողներից եւ ընդհանրապես ինձ հետեւողներից, ինձ կարծիքներից նախորդ ներդրություն եմ խնդրում։ Ես շնորհակալություն եմ այդ մալիկին, որ երբեմն Իսկանդեր օգտագործելու հնարավորությունից իսկ չզարկեցի։ Ես կարծում եմ, հանդուրժի չի կարելի։ Սա ոչ թե էմոցիոնալ պորտում է, հասկանում ես մի բան, որ այս շերտը, ու մասին մենք խոսում ենք, ես անուն չեմ ուզում տամ, ում 30 տարի ձևավորել է այդ շերտը, իր ինտելեկտը
շատ որոշակի բառապաշար ընկալելու համար է միայն աշխատում։ Ու երբեմն դու ստիպված ես մտնել իր դաշտ ջարդուփշուր անելու համար։ Իր հետ ռեվերանսներ է լեզով խոսել, նույնա ոնց որ Թուրքի Իսկանդերի դիմաց, այլ Բայրակ դարի դիմաց, մենք առանց պաշտպանի, առանց գլխալ, այդ զրահապատ բաշխում, հայնասիրություն էին, բայց Իսկանդերի դեմ, այլ Բայրակ դարի դեմ, ճաչողն է, սա նույն բանն է։ Ինձ կներեք, եթե ես երբեմն ուղակի կալամանցնեմ եւ անցնելու եմ, որովհետեւ ես հասկանում եմ, բան պատերազմը հայտարարված մեզ։ Մեզ բոլոր ոլորտներում է պատերազմը հայտարարված, քաղաքական, դիվանագիտական, ռազմական, ամենակարևորը բալոյական։ Այդ մի տեղնա, եթե մենք էտեղել զիջեցինք, մենք ամեն ինչ կորցնելու։ Որովհետև ինչ ու մի բան մնացել է, նույնիսկ պետություն չունենալն է մնացել, պետություն չունենալուց հետո մնացել է ազգը։ Սա մնացել է շատ որոշակի արժեքների շուրջ։ Եթե այդ արժեքները չկան արդեն, թուրքերին պիտի ծափահարենք, մեզ կոտորողին պիտի ծափահարենք, չնայած մենք մենք վերացման շեմին ենք առնած, այդ դեպքում ո՞ւմ է պետք այդ բանը, հա՞, բարեկրթությունը։ Եթե բարեկրթությունը չի ծառայելու իր նպատակին, եթե դա մարդուն չի բա բարձրացնելու, իսկ դրան բարձրացնել իմաց չունի, դա պետք է ուղղակի փոշի ազնել, կսել մի կողմ, ինքը մոլախոտն է, որ եկել է քեզ ծածկի, ինքը չի դառնալու բույս, վարդ չի դառնալու, իրանից վարդի օդ չի գալու, այն գեղեցկություն չի դնում, ինքը եկել է քեզ ծածկի, այսօր ընտրությունը մեծ ձեռքում է, ես իմ ընտրությունն արել եմ ու երբեմն անելու եմ շատ ավելի կոպիտ։ Համաձայն եմ, որ պետք է իրենց հետ իրենց լեզվով, որովհետև այս բարոյական ճգնաժամը, եթե մի քիչ էլ էսպես խորացա, ինքը բերելույա կատարյալ եւ համապարփակ անտարբերության, որը արդեն ի դեպ կա։ Ես իմ շրջապատում զգում եմ այստեղի հայերի մոտ, ես զգում եմ կամած կամած մարդիկ սկսում են դառնալ անտարբեր են գործընթացների նկատմամբ, որոնք Հայաստանում տեղի են ունենում, որովհետև խափված են, կոտրված են, իրենց պայքարը արդյունք չի տվել, իրենց ուղարկած օգնությունները տնորինել են այնպես, ինչպես իրենք ուզել են, եւ անընդհատ աբսուրդ բաներ են տեղի ունենում Հայաստանում, անընդհատ, հա, Boeing-ն ան հետանում զենքերով, չգիտեմ, Իսկանդերը 10%-ով ատրակում, ինչ անընդհատ անհասկանալի բաներ են տեղի ունենում, մարդիկ ասում են, օքեյ, ես ապրեմ իմ կյանքով հանգիստ իմ համար, եւ սկսում է այդ անտարբերությունը, եւ այդ անտարբերությունը գնալով կարող է խորանա։ Իսկ եթե այդ անտարբերությունը խորացա, բազմաթիվ ցավոք մարդիկ են կապվում եւ իմ հետ եւ ընկերներիս հետ, մտածող մարդիկ, որոնք հարցում են, ի՞նչ տարբերակ կա Կանադա գալու։ Սա էլ է ցուցիչ։ Մարդիկ, որոնք հացի խնդիր չի ուզում են լուծեն, այլ բարոյական ճգնաժամի խնդիրը, որ ինչ-որ կերպ ուզում են փախուստի դիմել այդ բարոյական ճգնաժամից։ Եվ այդ Ենասյանի հասել այդ անտարբերությունը վերջերս Facebook-ում մի լուր գնաց, չգիտեմ ով էր տարածող, ամեն դեպքում լուրջ լրատվամիջոց չէր, բայց լուրը այն մասին էր, որ խոսակցություն կա, որ այս կառավարությունը ուզում է ապամոնտաժի ծիծեռնակաբերդի հուշահամալիր, չգիտեմ, հանդիպել ակես թե չէ։ Եվ ես սարսափեցի նրանից, որ իմ շրջապատում այդպես, գիտես, այդպես առօրյա խոսակցության ընթացքում քննարկման ժամանակ մարդիկ ասացին, հա, բայց այս իշխանությունից ամեն ինչ սпасելի է։ Իսկ մենք սկսել ենք նույնիսկ դրա վրա չզարմանալ, որ սովետական միության պայմաններում այն թվերին ստեղծվել է հուշարձան, ու այսօր ասում են, կարող է ասենք թուրքերին չնեղացնելու համար վաղը ապամոնտաժ են այդ հուշարձանը։ Եթե ցեղասպանության ցանգարանից ցեղասպանություն բառը հանում են, ուրեմն մի ապամոնտաժը եւ հուշարձանը։ Չէ, ի վերջո պատերազմը հլը բանը զոհերի դիակների ճնշող մեծամասնությունը նույնիսկ գտնված չէ, ազգային ժողովի շոկսակցության պատգամավորն ասում էր, վատ կլինի, որ Ադրբեջանը այդ առևտուր անենք։ Այսօր բանի մասին խոսում ենք։ Բարսը իրանք այսօր հանգիստ կարան, ոնց դու ես ասում, մարտի 1-ին բրազիլական կառնավալը կազմակերպեն Երևանի փողոցներ։ Բայց մի շոր բան պիտի արվի, մի շոր բան պիտի արվի, ես կարծում եմ, որ ես երբ որ ասում եմ, պիտի ես իշխանությունը հեռանա,
Շատերը կարծում են, որ ես սատարում եմ նախկին իշխանություններին եւ ուզում եմ, որ նախկին իշխանություններ հետ կա։ Նախ սկսենք նրանից, որ բացառվում է նախկին իշխանությունը իր նախկին տեսքով երբեւե այլևս հետ կա Հայաստանում իշխանության։ Չի կարող նման բան լինել։ Բայց այս իշխանությունը պետք է հեռանա, ավելի վատ իմ կարծիքով չի լինում։ Ես երբեմն նույնիսկ դես կատակով էսպես ընկերներից հետ շփվելուց ասում եմ, ես մի օր պիտի հատուկ Սերժ Սարգսյանի շնորհակալություն հայտնեմ, որ իր կառավարման օրոք ստեղծված այդ բարոյա հոգեբանական մթնոլորտի հետևանքով ես կայացրեցի որոշում թողնել ամեն բան Հայաստանում ու հեռանալ գալ Կանադա, ու այս իշխանության օրոք ստիպված չեղա ոչ որպես լրագրող աշխատել նրանց իշխանաբարման արդյունքին, եւ ոչ որպես քաղաքացի ապրել եւ իշխանության, այսպես ասած, հա, իրենց իշխանաբարման օրոք։ Ուղղակի ինձ համար դա ցույցիչ է, որ սա ամենավատն է։ Հույս ունեմ սրանից ավելի վատը չի գա հետո, որովհետեւ ի վերջո 18 թվին մենք կարծում ենք, որ մերժում ենք վատագույնին, եւ մարդիկ հույս ունեին, որ հեսա թունելի վերջում լույսը արդեն երևացել է, բայց պարզվեց, որ մտանք ավելի խոր ընթունել, որի վերջի լույսը դեռ չգիտեմ երբ կերևա։ Մենք չգիտենք, որ Սերժի Գարջից ավելի սոցիալ ավելի Գարջ կա, չէ՞։ Գարջագույն կա, դժգույն, Գարջագույն, այո։ Բայց Ալիք ջան, ավարտի համար ի՞նչ ասես, մի լավ բան ասա։ Չուսալեցենք ամեն դեպքում, ես հասկանում եմ այսօր եւ ես եւ դու տենց անկումային տրամադրություն ունենք, որովհետեւ անկեղծ ասած ես էլ աշխատում էի, բայց աշխատանքին զուգահեռ անընդհատ հետևում էի ինչա կատարվում, վախենում էի ամենասարսափելի ցավոր հանկարծ բախում տեղի չունենա, այդ երկու խմբերը չհանդիպեն իրար, որովհետեւ եւ հանրապետության հրապարակներ բազմամարդ էսօր եւ Բաղրամյան պողոտաներ բազմամարդ, շատ ցավալի կլիներ, եթե այդ բախում լիներ։ Այդ առումով անկումային ատրամադրությունները պիտի չհուսախապվենք, ամեն ինչ, բոլոր ուժերը պիտի ներդրվի, որպեսզի այս իշխանությունը անցնցում հեռանա, որից հետո պահանջատեր քաղաքացիները Հայաստանի Հանրապետության պիտի կարողանան հասնել նրան, որ նորմալ ընտրություններով Հայաստանում ձևավորվի մի իշխանություն, որը ի վերջո կսկսի մտածել ազգային շահի, այլ ոչ թե նեղանձնական ու նախնային շահի համար։ Հույս ունեմ, վերջը մենք կարժանանանք այդ իշխանությանը, որը իսկապես սրտացավ կլինի Հայաստանի Հանրապետության ամեն մի քաղաքացու նկատմամբ, Հայաստանի Հանրապետության ամեն մի սանտիմետր տարածքի նկատմամբ, Հայաստանի Հանրապետության միջազգային հեղինակության նկատմամբ։ Սրտացավ կլինի, կհասկանանք ինչի համար այնտեղ։ Բաղրամյանից եւ հրապարակից բացի կա նաեւ միջոցառում դուր, սկսում միջոցառում Մատենադարանի մոտ։ Այո, որ ունի շատ լավ ձևորած խոսք, ոչ ներկային, ոչ անցյալի, միայն ապագան։ Հուսով եմ, որ ապագան մենք տեսնենք։ Շատ ճիշտ կարգախոս է, չեմ հիշում։ Ինչ որ մեկը Facebook-ում գրել էր, չեմ հիշում հիմա ով, ներողություն եմ խնդրում հեղինակային իրավունքի խախտման համար, հղում չեմ կարողանալ հեղինակել, ու իսկապես չեմ հիշում ով էր գրել, բայց լավ էր գրել, ասում այնքան սարսափելի է վիճակը, երբ քեզ ընտրության մեջ են դնում ներկայի ու անցյալի միջև, բայց դու ուզում ես ընտրել ապագա։ Ու կարծես ոչ մեկ այդ ապագան չի։ Այդ ապագան կա, այդ ապագանը այսօր մատենադարանում է, ասենք, քան որ ակտիվ գործողությունները սկսել է։ Հուսով ենք ավելի մեծ մասշտաբների կհասնեն եւ մենք իրենց օգնության կերտենք այն, ինչ որ մենք ուզում ենք, ինչի մենք արժանի ենք, գոնե ես այդպես եմ մտածում։ Իսկ այս կառավարությունը ես մի բան չեմ ների, ոչ միայն պատերազմը, ոչ միայն այդ զոհը, այլ նաեւ որ մենք այսօր այս թեմայի մասին ենք խոսում, այլ որ մենք կանգնել ենք բարոյական սարդարապատի առաջ, եւ ամենակարևորը, որ ես այսօր զգացի, որ ես կարող եմ ապրել իմ մասնակիցներին։ Այսինքն մի բան, որ ես միշտ խոսակցել եմ, ընդհանրապես ես մտածել եմ բան, երբ որ դու ապտում ես մեկին, հա, դու նշանակում ես, դու ցուլասել ես, քեզ հարցել եմ։ Ես ճշտամի չունեմ։
Այս որովհետև ոչ մեկ ինձանից ուժեղ չի որ ինձ ծշնամիլին։ Բայց այսօր ինձանք վերեցին այն մտքին, այս դրաման ինձ չեմ ներելու, որ ես անցա մի սահման, որ կյանքում ես չէի անցել, որ ես իմ ազգակցի մեջ տեսնեմ ռեալ սպառնալիք իմ ապագային, իմ երկրին, իմ ազգակցի մեջ։ Այսա երի վատագույնն է, որ իրան կարող էին անել, նշանակում է արդեն ազգը լուրջ վտանգի տակ, որտեղ կուր միացյալ ազգին մի օրակարգով, մի նպատակով ապրող ազգին կարելի է ժամանակավորապես գերել, գաղութացնել, բայց դա չի կարելի, չնարուշի կոտրելու վերացնել։ Այսօր հետևողականը իրանք բերեցին իր այն վիճակին, որ դա կարծես թե ավելի շոշափելի է։ Այո, այսօրվա այդ ուսուցչուհին ինձ համար տենց հավաքական կերպար էր, այդպես ելակապաշտության ու չգիտեմ։ Ու այդ բիոզանգվածը թող հասցնեն այդ ուսուցչուհին, որ սա է իր կոչումը, սա ինքը ուսուցիչ, ինքը մանը, բիոլոգիկի մարդ է ինքը, բայց ինքը զանգված է, բանականությունից զուր։ Սարսափելի է, որ նա պետք է սերունդ դրդի։ Այո, այդ հոգեբանությամբ հետը, եթե ազգին տենց ուսուցիչները լինեն, մի քան տարի հետո ավելի վատ ալին, բնականաբար, որովհետև ես էլ մենք խոսեցինք, որ սա այդ 30 տարվա կառավարման, կրթական համակարգի, քաղաքացիության, մեդիայի աշխատանքի եւ այլն արդյունքներ են նշանակում։ Անխոս ժամեր կարանք անցկացնենք խոսալու, թե որոնք էին պատճառները, որ բերեցին այդ հետևանքը։ Ժամեր, բայց ես հույս ունեմ, որ գիտես, ոնց էս վերջի գրառմանս մեջ էի գրել, Աստված պահապան իսկապես Հայաստանի Հանրապետությանը, որպեսզի էլ բախումներ չլինեն, բոլոր փոփոխությունները լինեն անցնցում, բայց հույս ունենամ, որ մի օր առիթ ունենանք հանդիպելու միասին ու խոսելու, եթերում ասելու այդպես մեր ինքնաճանաչման այս հատվածը, ոնց որ թե մեր համար գաղտնի էր, բայց տես բացահայտվեց, մենք կարողացանք հասնել նրան, որ հաղթահարեցինք այդ բարոյական ճգնաժամը ու ազգովի գնում ենք առաջ։ Եթե բանը հասարակ է, ուրեմն ես էլ կոչ անեմ բանական մարդկանց, երբ նայեն մեզ, ովքեր համալում են իրենց բանական, չնստեն պասիվ իրանց տեղերը։ Սա սարդարապատ է, սա բարոյական, քաղաքական, իրավական, կրթական, սա սարդարապատ է, եթե մենք կորուս տվեցին դիմա, տանուն տվեցին, այս վերջինը լինելու է անվերադարձ։ Մոլախոտը չի ակտիվ, մենք ենք պասիվ ինչ-որտեղ, ու մեր պասիվությունն է, որ բերել է այս վիճակին։ Եթե մենք շարունակեցինք սենց մնալու, ուրեմն կարժանանանք նրան, ինչի վրա արժանի ենք։ Դա մար ես կոչ եմ անում բոլոր նրանց, ովքեր մի քիչ իրենց մտածող են համարում, աշխատեք ձեր շրջապատիվ, մի եղեք պասիվ, մի թափվեք ձեր ձեռքերը, ինքը ոչինչ հնարավոր չի փոխել, հենց մենք հանձնվեցինք, ամեն ինչ կվերջանա։ Ընդգծվել չկա, հարցերի լուծում կա, պետք է գնալ առաջ միասին։ Վստա, համաձայն եմ, մինչև 2018-ն էլ էինք, չեմ մտածում, որ ոչ մի բան հնարավոր չի փոխել, պարզվեց հնարավոր է, ցավոք սրտի չփոխեցինք դեպի լավը, բայց փոխել հնարավոր է, դրա փորձը կա, այնպես որ համաձայն եմ քո հետ։ Իսկ հիմա առավել եմ սկա, շնորհակալ եմ Ալիջան, աջակցություն։ Ես եմ շնորհակալ Վարդան ջան, պինդ մնանք։